Ես չասի առանց ինձ չմտնես հələ։ Արի տես ինչ են արել։ Նարկոտիկ ուրա։ Նարկոտիկը սևա գերայինը պաշկեքով ուրա։ Ապե չգիտեմ։ Քել մանգան գտնենք։ Կարող ես դեմ մի տեղը։ Ապե ման է մեկը, չկա։ Ոչ գերայինը կա, ոչ է փողերը, սաղ տարել են։ Խոշվել, խոշվել ասա։ Արայի աննասու։ Ես քեզ չասեցի մարդ ուղարկեմ հետը դնելա։ Ինչ ես անում, արա թող, մարդը մեռած է։ Ինչ ես հիստերիկություն անում։ Դրա վախը չի կելելնը կորոշեք ինչ են կարող, հավանաբար։ Ոչ մի բանը չես կարա որոշես։ Ես այդ փողը պետքա տայ այդ իտալացուն։ Ինչի տալացի։ Դու ի՞նչ կապ ունես արա իտալացիների հետ։ Ապեր այդ փողերը ես այդ իտալացուց եի եկել, Կարլո Ջիվանից։ Կարլո Ջիվանի։ Պաստորն ես գործում այդ փայսեվակ, դու ինձ խափում ես։ Չէ, փայչի։ Ոստե ես Իրանից այդի բարձր տոկոսով եկել էի, որ հետո Իրան տայ։ Ոստորեն սարկիր դու գլխիս, հա արա։ Հնսեվակ։ Դու հասկանում ես դու ի՞նչ արիր, արա։ Հա, Կարլո Ջիվանի, դու գիտես այդ մարդու հետևում ովքեր են կայնած, դու գիտես այն ու փողերն է ֆրցնում, արա։ Ապա ես ուրիշ ելք չունեմ։ Ուրիշ ելք չունեիր։ Անուն անգամ քեզ հարցրի, սևակ, ես գործում ուրիշ մեկը կա, չէ Մարկո ջան, մարդ չկա, բա ես քեզ կխափեմ պաստորին, սարկին գլխիս, արա դու։ Մարկո, ես տղավարի քեզ խոսք եմ տալի, որ ես ամեն ինչը կլուծեմ։ Ես դրանց կգտնեմ ու սաղիթ հատ-հատ կսպանեմ, արա։ Սպակ, վախենամ իրանք մեզ չկտնեն առաջին ու սպանեմ։ Եթե ոչ իտալացի կարա, քու հերն ու ավակ են անելու, հասկանում ես դու այդքանը։ Հասկանում եմ, բայց ի՞նչ ես առաջարկում անենք։ Քել, քել հենց դες քանի պալիտ չենք էլ, քել կետանք խոսանք, ի՞նչ է դավար։